Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, ժողովուրդ ջան, աղջիկներ ջան, ու շատ սիրելի հետևորդներ ջան, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է, ինչպես տեսնում եք, արդեն ես իմ տեղում եմ, վերադարձել եմ և շատ լավ եմ. Վերջ, վերջացան. Ավարտվեցին արձակուրդների իմ գեղեցիկ օրերը և արդեն անցել եմ բնականոն մեր առօրյա աշխատանքի տուն, տան գործեր, նկարահանումներ ձեզ համար և այդպես և իհարկե սառը թեյով. Ուրեմն, աղջիկներ ջան, պատմեմ մի քիչ իմ արձակուրդներից, ինչպես անցկացրեցի, իհարկե դուք երևի նայեցիք մի քանի վիդեոներ, բլոգներ նկարեցի, շատ անգամներ եմ եղել Նորվեգիայում, բայց իհարկե այն ժամանակ YouTube-յան էջ չունեի և չէի կարողանում, նկարել եմ պարզապես ֆոտոներ, ընտանեկան ինձ համար որպես հիշատակ. Բայց այս անգամ մի քիչ այլ էր, որ ես ունեի YouTube-յան էջ և իմ շատ սիրելի հետևորդների հետ պետք է ես կիսվեի և ցույց տայ այն ամենը, ինչ որ ես տեսնում եմ. Իրականում, ժողովուրդ ջան, մի քիչ բողոքվեմ, կյանքը շատ անարդար է, շատ դաժան է, ինչու պետք է լավը միշտ շուտ ավարտվի, շուտ վերջանա. Իրականում այո, միևնույն է, ինչքան շատ էլ մնանք, ինչքան օրերը երկար լինեն, շատ լինեն, միևնույն է, հետո հետ ես վերադառնում և ասում ես, քիչ էին, քիչ էր, մի քիչ էլ լիներ, լավ կլիներ, ամեն ինչի լավը միշտ քիչ է. Ուրեմն, լավ հանգստացան, եղանակները շատ հող, շատ լավ. Մի հատ սենց ժակետով, ինչ-որ մի բարակ կուրտկայով, օրներս այդպես էր անցնում, լավ տակ օրերել էր անում, բայց հիմա արդեն, որ մենք հետ ենք եկել, արդեն եղանակները շատ լավ շոգել են, տակացել են, արդեն իսկական ամառ է ենտեղ, ու հենց ամենասկզբում ասեմ, որ հենց գնացինք, զգացինք, որ մութը այնտեղ չին գնում, ենտեղ սպիտակ գիշերները, բելի նոչին, սկսվել են սպիտակ գիշերները, ընդամենը երևի 3 կամ 4 ժամ մութ լիներ կամ չլիներ, ուրեմն մեր գալու հենց օրը, մի ամիտ արտնացա, վայ ասեցի, քնած ենք երևի մնացել, հետո հեռախոսիս վրա նայեցի, տեսնեմ առավոտյան 4-ը անց 31 րոպե, ճիշտ է դուրսը լավ լուսավոր էր, բայց արևը դեռ դուրս չէր եկել, լույս էր դրսում, իսկ երեկոյան էլ սպասում ենք ժամ արդեն 10:30-11-ին մոտա, մտացում եմ, այս մութը չի ընկնելու, գնանք քնենք. Շատ տարօրինակ էր, ես որ եղել եմ Նորվեգիայում, հենց այսպես խիստ ամռանը չեմ եղել, դրա համար ինձ համար տարօրինակ էր, բայց ուրիշ երկրում եղել է, բայց շատ աստղազարդ գիշերներ եմ տեսել հենց Ղազախստանում, ինչ որ այամին խոսքով իմ արձակուրդները անցան շատ լավ և ենտեղ ես ծանոթացա երկու լավ մի հրաշք լավ ընտանիքների հետ, հայ ընտանիքների հետ, ունեցան քյուրեր և ես ծանոթացա նրանց հետ և հիմա կուզեմ ողջունեմ Ալվինային, Ալվինա ջան ողջունում եմ և Հայարփին, Հայարփի ջան ողջունում եմ, հրաշք մարդիկ. Ունեինք հյուրեր ոչ միայն հայեր, մեր հյուրերն էին նաև, ուրեմն խոսում էինք 4 լեզուներով, հայեր են,
norvegացիների հետ, norvegերեն, իրանք իրար մեջ, դե ես norvegերեն չգիտեմ, մի քանի բառ այդպես անգլերենով էի փոխարինում, փոխանակում էինք անգլերենով, ռուսերեն, հայերեն, norvegերեն, ինչ մի խոսքով 4 լեզվով շփվում էինք ու այնքան հետաքրքիր անցավ օրը խոսում այս կողմից այն կողմից պատմում ասում ամեն ինչը եւ իրականում ժողովուրդ ջան լեզուն կապ չունի այնքան հետաքրքիր անցավ այնքան լավ անցավ որ վերջում մեր հյուրերը գնացին ու սեղանները հավաքեցինք ամեն ինչ հաջորդ օրը առավոտյան դուրս ենք եկել բակում որպեսի սուրճ խմենք եւ ենք տեսնում որ մոռացել ենք ձմերուկները կտրենք ծառի տակ եղբայրս ոնց բերել էր տենց երկու հսկական մեծ ձմերուկ մոռացել ենք կտրենք բոլոր մրգերը սուրճեր խմեցինք ամեն ինչ եւ մոռացել ենք ձմերուկների մասին մի խոսքով շատ լավ անցավ, շատ հետաքրքիր անցավ։ Շատ ուրախ եմ, որ ծանոթացա երկու շատ լավ հրաշք ընտանիքների, հայ ընտանիքների հետ։ Դա էլ այդպես մի խոսքով շատ լավ անցկացրեցին։ Նկարել եմ, եղնիկները գալիս էին մեր բակ, նկարել եմ հիմա այս վիդեոյի վերջում կադրերը կտեղադրեմ եւ նկարել եմ եղնիկին բայց որ մենք այնտեղ էինք եղբայրս ասում էր որ միշտ ընտանիքով են գալիս 4 եղնիկները ընտանիքով բայց ես միայն մեկին տեսա մի քանի անգամ ինքը մենակ էր գալիս մայր եղնիկներ ու հասցրել եմ նկարել եմ մոտիկ սենց գնում էի մոտիկ ինքը ու նկարում էի սկյուրիկին մի շատ լկստված սկյուրիկ կար որ միշտ գալիս էր ընդեղ փոքրիկ աղբյուր կար այդ բակում հենց եղբորս բակում փոքրիկ աղբյուր կար գալիս էր այդ փոքրիկ աղբյուրից ջուր էր խմում ու մի օր էլ հենց այդպես սառի վրա թռչկոտելուց այդպես նորից նկարեցի այդ սկյուրիկին մի խոսքով սեփական տան հանգստությունը մեկ այլ հանգստությունն է մենք մեծացել ենք սեփական տանը շատ ենք սիրում սեփական տուն դե իհարկե այստեղ Իսպանիայում շենքա կվարտիրա հա ու սեփական տան այդ հանգստությունը եղևնիների տակ ծառերի տակ անտառում միայն այդ առավոտյան սուրճ խմելը ամեն ինչ արժեր։ Մի խոսքով դա էլ այդպես լավ անցկացրեցի, շատ լավ անցավ եւ արդեն գիտեք, թե ես ուր եմ գնամ, ձեզ ինձ հետ տանելու եմ։ Բոլոր այն տեղերը, ուր եմ գնամ հանգստանալու, ձեզ ինձ հետ տանելու եմ, ձեզ ցույց եմ տալու։ Ու հիմա վիդեոյի վերջում ինչպես ասեցի կտեղադրեմ, մի քանի նկարներ կտեղադրեմ, այսպես մի փոքրիկ ձեզ հետ որոշեցի ամփոփել իմ արձակուրդների մասին, որ ինչքան լավ է անցել։ Կտեղադրեմ նկարներ, կտեղադրեմ եղնիկի եւ սկյուրիկին, որ նկարել եմ, այդ կադրերը կտեղադրեմ։ Դա էլ այդպես, ինչ մոռացա, որ ասեմ։ Հա, ու մեր հյուրերից ունեինք նորվեգացիներ նույնպես, եւ այդ նորվեգացիները եղել են Հայաստանում եղբորս հետ միասին եւ նրանք այնտեղ համտեսել էին մեր հայկական տոլման եւ համտեսել էին թաբուլեն եւ քանի որ հյուրեր պետք է ունենայինք իհարկե մեր հայկական ընտանիքում հյուր ընդունելուց խորովածը անպակաս է բայց եղբայրս խնդրեց որ տոլմա պատրաստեմ այդ կադրն էլ կտեղադրեմ ուրեմն մի ահագին տոլմա եմ պատրաստել, մի ահագին թաբուլե եմ պատրաստել։ Մի խոսքով, նրանք կերան, շատ հավանեցին,
ու ես շատ ուրախ եմ, որ նրանք եղել էին մեր Հայաստանում եւ նրանք համտեսել էին մեր կերակրատեսակները եւ շատ էին հավանել այդ պահին ասել էին, որ տոլման հավանել էին, եղբայրս միգուցե ուրիշ բաներ էլ էին հավանել, բայց երևի այդ րոպեին տոլման էր հիշում եւ թաբուլեն դրա համար հենց դա պատրաստեցի։ Ժողովուրդ ջան, սա էլ իմ արձակուրդների ամփոփումը, շատ ձեզ չձանձրացնեմ ու տեսեք, տեսեք իմ հետևում ծաղիկները ինչ ա կատարվում, ուրեմն ծաղիկներս ինչ էի արել, դե ձեզ ցույց եմ տվել, գիտեք, որ ես շատ ծաղիկներ ունեմ, սա այս հենց այս ծաղիկը, ինքը շատ մեծ ա, տակի ամանի մեջ ես լիքը ջուր էի լցրել, որ դե շատ շոգ ա ստեղ Իսպանիա, միջև ինքը տակից գոլորշիանա, խոնավությունը որ մնա, ու որ չեկանք տեսանք, մենք որ գնացինք, այսքան ծաղիկներ բացված չկան, հիմա ես կմոտեցնեմ էկրանը ու դուք կտեսնեք, ես հրաշք ծանոթ ա ձեզ, բայց եթե անունը գիտեք մի հատ ինչ կլինի ինձ, իրա անունը ասեք, որ մենք Հայաստանում նույնպես ունեցել ենք այս ծաղիկից, ու որ չեկանք տեսանք ոնց որ այս ծաղիկի վրա ձյուն նստած լիներ, այնքան գեղեցիկ ծաղկել էր, մի խոսքով ծաղիկներս դրել էի վաննայի մեջ ու մի քիչ ջուր էի լցրել, որ մի քիչ ինքը խոնավություն ստանա, ոչինչ, պահպանվել էին եւ լոգարանի դուռը բաց էի թողել, որ գոնե մի քիչ լույս ընկներ վրան, ու ոչինչ, լավ պահպանվել էին ծաղիկներս, կարևորը սա էր, որ լավ ծաղկել էր, որ եկանք տեսանք, անենց ուրախացանք, էլ ասելու չի, դա էլ այդպես, հիմա մոտեցնեմ, դուք տեսեք իմ ծաղիկները ինչքան սիրուն են, ու կտեղադրեմ այն կադրերը, որը որ չեմ կարողացել, պահել էի մինչև հիմա, որ ինչ որ մի վլոգ նկարեմ, դա էլ հետը կտեղադրեմ, բայց հարմար չեղավ այդքան, ոնց որ ժամանակի մեջ չտեղավորվեցի եւ այլն եւ այլն, ու այդպես, ինչը կտեղադրեմ կադրերը, նկարներ մի քանի հատ կտեղադրեմ իմ արձակուրդներից եւ այսպիսով կամ փոփենք ու կամ անցնենք մեր բնական օր, մեր առօրյա ամենօրվա սովորական մեր օրերին, ու ձեզ համար նախապատրաստել եմ շատ լավ ամառային հովացուցիչ, զովացուցիչ, մի կարելի ասել կերակրատես, սառը ուտես, մի խոսքով, դա էլ կլինի երևի հաջորդ վլոգում։ Աղջիկներ ջան, ժողովուրդ ջան, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, մեր հանդիպման վայրը չի փոխվում, կհանդիպենք այստեղ, նույն տեղում, առայժմ։ Ահան, տեսեք, աղջիկներ ջան, այս հրաշք գեղեցկությունը, այ, մի ծաղիկը ձեռքիս մեջ ընկավ, դուք ուղղակի չեք պատկերացնում, թե ինչքան շատ է, այ, այս մի տերևը խանգարեց, կայ այսպես, չգիտեմ որը ցույց տամ, որը բաց թողնեմ, հլա այստեղ տեսեք ինձ սիրուն ա, շատ սիրուն, հրաշք մի հատ, բարի բուն իմաստով հրաշք գեղեցկություն, տեսեք, սա էլ այսպես, սա էլ իմ սառը թեյն ա, հեսա կխմեմ կվերջացնեմ, ահան, տեսեք, սիրուն, սիրուն, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, աղջիկներ ջան, ես դեռ Նորվեգիայում եմ եւ վայելում եմ իմ հանգիստը, իհարկե հիմա ինձ կտեսնեք խոհանոցում եւ կասեք դա ինչ հանգիստ, բայց այսօրվա իմ խոհանոցում լինելը շատ մի
հետաքրքիր եւ շատ լավ պատճառ ունի։ Ուրեմն, այսօր ընդունելու ենք հյուրեր։ Որս ընկերներն են, գործընկերներն են եւ նրանք, ինձ թվում է 2 տարի առաջ էր, որ եղել են Հայաստանում եւ նրանք համտեսել են մեր կերակրատեսակները, համտեսել են տոլմա, համտեսել են թաբուլե եւ այդ պատճառով ես այսօր խոհանոցում եմ, պատրաստել եմ տոլմա խաղողի թփով, այստեղ հեսա տեսեք խաղողի թփով եւ 2 կատ սայել պատրաստել եմ կաղամբի թփով տոլմա, այ այսպես, եւ պատրաստել եմ թաբուլե, այստեղ էլ մեր թաբուլեներն են, այ այսպես, տեսեք ինչ լավ եւ ախորժելի տեսք ունեն։ Հուսով եմ, որ տոլմաները լավ են ստացվել, կուտեին, կհավանեն, որովհետև իրանք Հայաստանում կերել են եւ շատ-շատ հավանել են։ Դա էլ այդպես, այնպես որ այսօր սպասում ենք հյուրերի։ Այստեղ էլ էսենց մի փոքրիկ ամեն ինչից էսպես պատրաստել ենք, որ հիմա պետքա արդեն սեղանը պատրաստենք։ Այ այսպես։ Գնում ենք այս դիմացի անտառը։ Սկյուրիկը, սկյուրիկը։ Դանի ջան, հլը ստեղ կանգնի, տեսնեմ, կարամ նկարեմ։ Հիսա, հիսա։ Այ, մտավ իրա բունը։ Սկյուրիկ ջան, հլը դուրս արի։ Հենա ճուղի վրա է, բայց չեմ անում։ Հինա, կանի, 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 կայ, հիսա, հիսա։ Մոտիկացել են։ Այս գյուրո ջան, ես եկա, տեսար, վերջը քեզ նկարեցի, վերջը ես քեզ բռնացրի, պուպուշ, ես այդ նկստված գյուրիկն ա, լավ, գնանք, արջ չի դուրս գա, չէ՞ դեմներս։ Բայց հավիկներին այսօր դուրս չես հանում։ Հանեցի մի քիչ, հետո գնացի։ Լավ, գնացինք, ծախսում։